Այսօր իմ տաղավարում հյուրընկալել եմ դերասանուհի Աննա Մաքսիմին։ Նրանք պատրաստ են կիսվել մեզ հետ ամենանվիրական հուշերով։ Ով գողացավ նրա մանկության տիկնիկը և ինչպես Աննան այն վերադարձրեց տուն։ Երբ որ տատիկը տվել էր ուրիշին, ես փոքր չէի, լավ էլ մեծ էի։ Պատրաստ են անակնկալ հանդիպումների։ Որտեղ է թաքնված այն սերը, որը ամբողջովին կերջանկացնի Աննա Մաքսիմին։ Բայց ինչ չէին ասել, որ խոստովանության ժամանակ են գլած լինելու։ Անվերջ վնասվածքներ, քաշի փոփոխություն, զողողություններ և իհարկե արցունքներ։ Մինչև հիմա սպիերը են մնացել և արմունկը լիարժեք չի աշխատում։ Եվ վերջապես պատրաստ են բացել գաղտնի նամակը, որ կարող է փոխել իրենց կյանքը։ Ձեր կյանքի մեդալի հակառակ կողմում ինչ կա թաքնված։ Բացահայտումներով և շատ զգացմունքային խոստովանությունը Արայիկ Համբարձումյանի հետ։ Խոստովանություն, ուրբաթ օրը, 22:30-ին։